Պարոն Սաղաթելյան, հնարավոր զարգացումները աշխի առնելով տեղի ունեցած Արցախի ներքաղաքական զարգացումները, ի՞նչ է կարծում, հնարավոր կլինի ստեղծված իրավիճակում բեկում մտցնել։ Մենք միշտ հավատում ենք այդ հնարավորությանը եւ ամեն ինչ անելու ենք, որպեսզի այդ հնարավորությունը ստեղծենք։ Այսօրվա Արցախի հանրապետության հռչակման օրվա արդիվ գիտեք աշխարհի շուրջ 2 տասնյակ երկրներում 30 քաղաքներում տեղի են ունենալու ցույցեր, բողոքի ակցիաներ ի պաշտպանություն Արցախի եւ այսօր հայ ժողովրդի համազգային համասփյուռ ձայնի հնչեցումը շատ կարևոր է։ Կարևոր է նաեւ Հայաստան Արցախ սփյուռք եռամիասնության վերականգնման փորձը։ Միջազգային կառույցները Արցախի մասին խոսելիս ստեղծված իրավիճակի պարբերաբար հղում են անում Նիկոլ Փաշինյանի հայտարարությանը, որ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ներառել նաև Արցախը, վերջերս նաև Զախարովան այդ մասին խոսեց, հաշվի առնելով հատկապես այս, որ դեպի վերջը միջազգային կազմակերպություններն էլ պետք է որոշակի ճնշումներ կիրառեն, բայց ասում են, մենք հիմք ենք ընդունում, սա դուք միջազգային հանրությունից սպասելիքներ ունեք։ Տեսեք, ակնհայտ է, որ Բերձորի Լաչինի ճանապարհը փակվել է, եւ ճանապարհը փակողներից մեկը եղել է նաեւ Նիկոլ Փաշինյանը իր այդ հայտարարությամբ, եւ ճանապարհը բացելու բանալիներից մեկը գտնվում է նաեւ Նիկոլ Փաշինյանի ձեռքում։ Այս իմաստով, այո, բեկում մտցնելու համար շատ անհրաժեշտ է, որպեսզի Նիկոլ Փաշինյանը հրաժարվի իր այդ ոչ լեգիտիմ ապօրինի եւ ազգադավ հայտարարությունից։ Պարոն Սաղաթելյան, եւ դիմադրության շարժման ժամանակ հայտարարում էի կամպիոնից, որ Նիկոլ չկա, ի՞նչ նկատի ունեիք։ Նկատի ունեի, որ Նիկոլը չի արտահայտում հայ ժողովրդի հավաքական կամքը, իր գլխավոր հենարանը ոչ թե ժողովուրդն է, այլ ուժային կառույցները, և չի ներկայացնում մեր ժողովրդին, և եթե կարողանայինք շարունակել մեր թիվը ու ճնշումը ավելացնել, Նիկոլի չլինելը կֆիքսվեր նաև դե յուրը։ Այս նա շարունակում է միջազգային հարթակներում ներկայացնել Հայաստանի Հանրապետությունը։ Գուցե ժողովրդի մի ստվար զանգվածին չի ներկայացնում կամ դեմ են, որ ներկայացնին, բայց Հայաստանի անունից նա շարունակում է հանդես գալ և տանել այնպիսի քաղաքականություն, որը հասցրել է տեսնենք ինչ որ։ Հենց ստեղա մեր դժբախտությունը, որ Նիկոլ Փաշինյանը շարունակում է ներկայացնել Հայաստանի Հանրապետությունը և իր գործունեությամբ քայլերով երկրի վերել հասցրել այս իրավիճակին։ Մենք պայքարում ենք, որ այս օրվան չհասնենք։ Հետևաբար մարդկանց հետաքրքրում է երբ է հեռացնելու Նիկոլ Փաշինյանին վերջապես։ Մենք անդադար պայքարելու ենք և ամեն ինչ անելու ենք այդ օրը իրականություն դառնալ։ Պարոն Սաղաթելյան, ձեզ ընդդիմությանը մեղադրում են, որ ձեր հանրահավաքները սկսում է այն ժամանակ, երբ սկսում է սահմանին լարվածություն լինել, և հակառակն էլ ընդդիմությունն է մեղադրում իշխանությանը, որ թշնամու հետ ինչ-որ բանակցությունների են գնում, առուձախի են գնում։ Հիմա ով է ում հետ բանակցում, և նորից շարունակելով գործընկերոջս հարցը, հստակ ժամկետ կարող եք նշել, թե Նիկոլ Փաշինյանը երբ է հեռանալու։ Երբ չի լինելու։ Տեսեք, հստակ մի բան կարող եմ ասել, որ սա ոչ մեր առաջին, ոչ էլ վերջին հանրահավաքն է։ Հստակ մի բան կարող եմ ասել, որ մենք հետ չենք կանգնելու, շարունակելու ենք պայքարել, չենք լռելու, չենք համակերպելու, սա լինել չլինելու պայքար է, և այս պայքարը շարունակելու ենք։ Վերջնական արդյունքի հասնելու համար անհրաժեշտ է մեր ժողովրդի լայն զանգվածների, մեր ժողովրդի անհաղթահարելի ուժի ներկայությունը Երևանի փողոցներում և հրապարակներում։ Մենք ամեն ինչ հասնելու ենք, հասնենք այդ օրվան և ազատվել այս չարիքի կառավարությունից։